Հունիսի 29-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվեց հաղորդում գողության վերաբերյալ։ Մուտք էին գործել Էջմիածնի Նարդոսի փողոցում գործող առևտրի կենտրոնի ոսկերչական տաղավար ու գողացել ոսկյա և արծաթյա զարդեր։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Քրեական հետախույզներն անցան գործի, այդ ընթացքում համագործակցեցին բաժնի համայնքային ոստիկանների հետ և ստացան հավաստի օպերատիվ տվյալներ, որ գողությունը կատարել են Արմավիդի մարզի Խոյգյուղի բնակիչ 24 և 28 տարեկան երկու երիտասարդ։ Պարզվեց նաև, որ գողության ընթացքում նրանք շահագործել են մեկ այլ անձի անվամբ հաշվառված BMW մակնիշի մի մեքենա։ Ավելին, նախնական համաձայնությունից հետո երկուսով կատարել էին նախապատրաստական աշխատանք։ Վաղարշապատի Թումանյան փողոցում գտնվող շինանյութի խանութից գնել էին կպչուն ժապավեն, պարան ու այլ պարագաներ, որոնք օգտագործել էին գողության ժամանակ։ Հուլիսի 1-ին, երբ արդեն տվյալները ստուգվել ու հաստատվել էին, իրավապահներն անցան կոնկրետ գործողության։ Ժամը 17:30-ին վաղարշապատի Կոմիտասի անվան հրապարակում ձերբակալվեց և իր վարած BMW Offender-ից բաժին տեղափոխվեց 24-ամյա երիտասարդը, իսկ ժամը 18:10-ին նրա 28-ամյա հանցակիցը հայտնաբերվեց ծաղկուն գյուղում։ Բացատրական համուզիչ աշխատանքի արդյունքում երկուսն էլ խոստովանեցին արարքը։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ BMW մակնիշի մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։